Բարև ձեզ, եթերում իրավունք TV-ն է։ Այսօր հյուրընկալել ենք դիվանագետ, արտակարգ և լիազոր դեսպան, պարոն Արման Նավասարդյանին։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հյուրընկալվելու համար։ Պարոն Նավասարդյան, այսօր բոլորը խոսում են հաղթանակի մասին, սպասում ենք հաղթանակ, բայց որն է այդ հաղթանակը ըստ ձեզ։ Ըստ երևույթին, զարույթի տեղի ունեցել Բեկումնային պահ ռազմական գործողությունների, որտեղ հիշում եք, որ սկզբից, երբ որ հարձակումը եղավ, շատ ծանր էր մեր վիճակը, այդ օթային ուրեմն հարվածները, այդ ATS-ները, հրետանային համազարկերը, առաջի մի քանի օրը իրոք շատ ծանր վիճակ էր, և նրանք ընդանում էին առաջ մասնավորապես դաշտային շրջաններում, բայց որքան ինձ է հայտնի, գիտեք, սա այնպիսի բան է, որ ռազմական այդ նրբություններին չենք տիրապետում, բացի այն ինֆորմացիայից, որ կա, բայց այսօր ըստ երևույթին տեղի է ունենում կշերքի նժարի փոփոխություն, և այն, ինչը հիմնականում հանդիսանում էր նրանց հարվածային զենքը, ես նկատի ունեմ բայրակթարները, որոնք իրոք շատ բարձր մակարդակի կործանիչներ են, չնայած առանց օդաչուների են, դրանք հիմա բացարձակապես այն արդյունքը չունեն, ինչ որ ունեին առաջի օրերին, որովհետև հայկական բանակը սովորեց և ձեռք բերեց, իհարկե ես հասկանում եմ, որ դա կապված է որոշակի զինամթերքի և զենքի տեսակների հայթայթման հետ, հիմա ժողովրդի լեզվով ասած թթի պես թափում են դրանք, ես անցյալ օրը նայեցի ստատիստիկան, դեռ մի շաբաթ առաջ 200 հատ ATS են խփել, ընդհանրապես նման բան պատմության մեջ գրեթե չկա, եթե նկատի ունենանք, որ այդ ինքնաթիռները շատ մեծ ավերածություններ են գործել այլ ճակատներում, ես նկատի ունեմ Լիբիայում, այնպես որ հաղթանակ բառը, որ հիմա արտասանում էր ի սկզբան է, ես կարծում եմ դա ավելի լիաթոք է հիմա ասվում, և գիտեք, մենք չհաղթելու տարբերակ չունենք, մենք դատապարտված ենք հաղթելու, որովհետև սա Արցախի հարցը չէ, սա հայության և հայկականության լինելու և չլինելու հարցն է, նրանք այնպիսի մի դժոխային ծրագիր են բարբարոսական մշակել, որը մտնում է պանթյուրքիզմի քաղաքականության ամբողջ այդ սցենարիայի մեջ, որ սկզբից ուրեմն Արցախը հայաթափել, հետո Զանգեզուր այնտեղ, հետո Հեզասահ, այսպես ասած, անցնեն Հայաստանի տարածքները, և ոչ միայն Հայաստանի, այնտեղ Վրաստանն են մտնում դրա մեջ, նույնիսկ նրանք ախորժակներ ունեն Իրանին հարվածելու, որտև սա աշխարհաքաղաքական շատ մեծ ճակատամարտ է, և այստեղ ասել, որ Արցախի հարցն է վճռվում, ես համաձայն չեմ նման որակավորման հետ, հավատացնում եմ ձեզ, եթե Արցախը լրիվ տանք Իրան, հենց հիմա, փաթաթենք և տանք, նրանք չեն հանգստանալու, պետք է շարունակվի սա, դրա համար այստեղ միայն և միայն հաղթանակի տարբերակը կա մեզ համար, եթե մենք ուզում ենք մնանք որպես պետություն, որպես ազգ, եթե մենք ուզում ենք մեր ընտանիքները, ձեր բոլորի երեխաները, թոռները մեծանան նորմալ երկրում, պետք է ամեն ինչ անենք, որ 15 թվի պատմությունը չկրկնվի, և այն ինչ սխալներ, որ եղել է, ես նկատի ունեմ մասնավորապես 94 թվականին, և որ Հայաստանը, հայկական կողմը հաղթեց պատերազմում, բայց շահեցին ազերիները, և հիմա տեսնում եք, թե ինչ կա, բայց դա արդեն անցած բան է, այնպես որ ես լավատես եմ, շատ խորը ուսումնասիրելով և ռազմական գործը, այս մանավանդ այս տավերին, և նկատի ունենալով բոլոր դիվանագիտական այն ուղղվածություն, այն վեկտորները, որ հայկական կողմը պետք է իրագործի։ Այսինքն հաղթանակը ո՞ր դեպքում կլինի, որ հայերը գնան հասնեն Բաքու, թե… Դե դա կախված է քաղաքական կոնյունկտուրայից և իրավիճակից, ես ունեմ իմ տեսլականը, այս քանի օր հետո երևի դուք նաև կարդացել եք տարբեր աղբյուրներում, ես առաջարկում եմ, և դա ես մենակ չեմ, իմ նման մտածողներ կան, որ ռազմական գործողությունները տեղափոխել Ադրբեջան, դա լրիվ հնարավոր է,
եւ դեռ հնարավոր է եւ հնարավոր է նաեւ հենց սկզբից դա պետք է արվեր եթե օրինակ իմ այսպես ասած կամքը լիներ այդ հարցակումը որ եղավ մենք դրանից առաջ կհասցնեինք իրենց այսպես կոչված պրևենտիվ այսինքն կանխարգելի չարված մենք շատ լավ գիտեինք որ նրանք այս ինչ օրը անգամ պարզ էր որ պետք է հարցակվեն Հայաստանի վրա եւ այն բլից կրիկը որ նրանք կանխատեսում էին ինչ ստացվեց դա է հարցի ամենակարևոր պահը իսկ ինչ վերաբերում է այդ կանխարգելի չարվածին ինձ հետ երբեմն փորձում են միջել թե բայց ինչպես կլինի բայց մենք ագրեսոր նախ մենք ագրեսոր չենք լինի որտեղ գոյություն ունի միջազգային իրավունքի ամրագրված կանոնադրություն ես նկատի ունեմ միացած ազգերի կանոնադրության 51-րդ հոդվածը որը թույլ է տալիս եւ լրիվ արդարացնում է կանխարգելի չարվածը եթե դու գիտես որ քեզ հարվածելու են դու ագրեսիայի պետք է ենթարկվես դու գնում ես նախահարցակման դու լավ դա անցած արդեն խնդիր է բայց մյուս հարցերը մյուս կողմը ես հիմա կարծում եմ որ մենք պետք է հենց հիմա հարվածներ հասցնենք ադրբեջանի այն կետերին որով մենք կարող ենք նրանց լրիվ կապիտուլացիա ենթարկել ես առաջերտին նկատի ունեմ ուրեմն Բաքու Թիֆլիս Ջեյխան նավթատարը այդտեղ հարված հասցնել որովհետև ամբողջ ֆինանսական հոսքը այնտեղ կապիտալը գալիս է այդ ուրեմն նավթամուղից եւ բացի դրանից նավթամուղը եթե լավ պատկերացնեք ուրեմն տեսեք Բաքուից գալիս է Թիֆլիս Թիֆլիսից գալիս է Ջեյխան Ջեխանից Թուրքիան այդ նավթը վաճառում է, հանում է Եվրոպա։ Պատկերացնու՞մ եք ինչ է դա։ Եվ այստեղ հիմնական բաժնետերը դա BP-ն է, British Petroleum։ Հիմա իրոք նրանք կարող են մեծ վայնասուն բարձրացնել, բայց դա ոչ մի նշանակություն չունի, որովհետև մենք ենթարկվում ենք ագրեսիայի։ Այստեղ իհարկե պետք է փորձել դիվանագիտական ճանապարհով գնալ ասել այդ նույն Ջոնսոնին, որ գիտես ինչ կա, մենք այսպեսի վիճակում ենք, եթե դուք դրանց սանձը չքաշեցիք, մենք ստիպված ենք լինելու դա անելու։ Հետաքրքիր է այստեղ այն բանը, որ եւ երկու պետությանն է սա ձեռն տու, նրանց շարքից անել, հա, նավթատարը Հայաստանի եւ Ռուսաստանի։ Որտեվ այդ նավթամուղը փաստորեն Ռուսաստանին զրկում է եվրոպական շուկայից։ Այդ դեպքում եթե դա դաթարի գործելուց ստիպված պիտի լինի նույն Բաքուն Նավարասիսկի վրայով նավթը բարձրացնել դեպի Ռուսաստան եւ դա Ռուսաստանին ձեռնտու է։ Դե այնտեղ կան մի շարք պետություններ, այդ թվում Իտալիան, Ֆրանսիան, որոնք որոշ տոկոսներ ունեն դրանից։ Բայց տեսեք հիմա, եթե այս նավթամուղի շարքից անելը, հա նախ ինչպես կարելի է դա անել։ Եվ ես օրինակ ասում եմ, գիտեք, այդ ռազմական գործիչ նա ասում է, որ Իսկենդերներով կարելի է հարվածել Հայաստանի տարածքից։ Դե գիտեք, Իսկենդերի հարցը ծերուտի մի փոքր բարդ է, որովհետև դա այնտեղ պայմանագրային հարցեր կան Ռուսաստանի հետ, միայն միասին պետք է անեն։ Կան ուրիշ զենքեր, շատ ավելի հասարակ եւ շատ ավելի մատչելի հենց Ղարաբաղյան տարածքում։ Ես նկատի ունեմ շարժական գաուբիցաները, որը կոչվում է կոալիցիա SV կամ շտուրմային ավիացիա, բայց ես ձեզ ասեմ, ամենալավ միջոցը դա դիվերսիան է։ Եթե օրինակ հիմա մեր կառավարությունը կանչի ինձ եւ ասի, կգնաս կպայթեցնես, ես կգնամ կպայթեցնեմ, ու հետ կգամ, ըստ որում Վրաստանի հենց տարածքում կարելի է դա անել։ Տարբեր կետեր կան։ Լավ, սա նավթամուղի մասին, բայց այնտեղ կա մի շատ կարևոր կետ, օբյեկտ ասենք, հա, դա երկաթողին է։ Ամբողջ այդ տրասայով, որ գալիս է եւ նրանք ապահովում են իրենց եւ բարենային եւ ռազմական ստացումը ապրանքների, դա պետք է հանել շարքից պարզապես։ Ըստ որում դա պատկանում է Ադրբեջանին, ավտոնոմ կառույց է, հա։
եւ լախի այդ հանգույցը, եթե մենք կարողանանք եւ շատ հեշտ կարելի է դա անել, հա, բանանել եւ դրանով հարցը կփակվի։ Նրանք շատ երկար ժամանակ խելքները տեղը չի գա։ Ուրիշ բաներ կան այնտեղ, տարբեր օբյեկտներ կան ռազմական արտոնաբերության, կարելի է դրանց խփել, հա։ Կամ մի ուրիշ շատ կարևոր հարց, որը մենք անուշադրության ենք մատնել, իսկ թվային առումով մի քիչ դժվարանում եմ ասելու, մասնագետները մի փոքր տարբեր թվեր են ասում, բայց 70-80% ջրային ռեսուրսների եւ խմելու եւ ոռոգելու Ադրբեջանը ստանում է Հայաստանից եւ Լեռնային Ղարաբաղից Սարսանգի ամբողջ այդ Քելբաջարի ուղությամբ, գիտեք, այդ հոյակ կապ աղբյուրների ջրերը գնում են այդ կներեք անասունների մոտ։ Եվ այսօր, քանի որ ընդհանրապես էկոլոգիական առումով կա մեծ պրոբլեմ, որովհետեւ տեսեք, երբ որ Արաքսը գալիս է քուրը եւ այնտեղից գնում է մինչեւ ներողություն Արաքսը, այնտեղից գալիս է Արփան, Արփան գնում է մինչեւ Քուրգետը։ Քուրգետը հիմա տարբեր էկոլոգիական պատճառներով ցամաքում է։ Եվ բացի դրանից Տաուշի շրջանից 5 գետ, հա, սпасարկում են, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղին։ Բայց անկախ այդ բաներից Ադրբեջանը հիմա գտնվում է բավական ծանր ճգնաժամային վիճակում ջրային ռեսուրսների հետ կապված։ Բաքվում օրինակ խմելու ջուրը ռեժիմով են տալիս։ Ես միայն մի բան չեմ հասկանում, ինչու չփակել այդ բոլորը արագ կերպով, ամբարտակներ կառուցել, խորթային տարիներին իմիջայլուց Արփա գետի վրա 16 բան կար, ծրագիր կար կառուցելու, չգիտեմ ինչի մի երկուսը սարկեցին, սերտ ինչ հասցրեցին։ Սա էլ մյուս խնդիրն է, եւ այնտեղ շատ ուրիշ պահեր կա, որ մենք պետք է անպայման ուշադրություն դարձնենք։ Եվ իմ խորին համոզմամբ, եթե ձեր ժամանակը շատ չեմ խլում, մենք Մրավի Լեռնանցքից, որը 127 կիլոմետր է Ստեփանակերտից մինչև Ռուսաստանի սահման, մենք պետք է դա կտրենք եւ դուրս գանք Ռուսաստանի սահմանի վրա տարբեր պատճառներով եւ տարբեր ուրեմն սպասումներով։ Նախ, տեսեք, եթե կտրում ենք, այսպես դուրս են գալիս, Վրաստանը եւ Ադրբեջանը բաժանվում են իրարից։ Սա շատ կարևոր է, որ նրանք միասին չլինեն։ Սա մեկ, հետո վերջին հաշվով Ռուսաստանի հետ, քանի որ մենք մեր ուրեմն ստրատեգիական դաշնակիցն է, մենք շատ հեշտությամբ կարող ենք կապի մեջ մտնել եւ ստանալ այն, ինչ որ հիմա շատ մեծ դժվարությամբ Վրաստանի շնորհիվ մենք չենք կարողանում ստանալ, փակել են ճանապարհը։ Բանը չգիտեմ, կարծեմ օգնում էին մեզ Իրանը, բայց հիմա նա էլ տեսնում եք ինչ հետաքրքիր զիգզագներ է անում քաղաքականության։ Այնպես որ սա կլիներ շատ կարևոր քայլ մեր կողմից եւ կապավ վերահաղտանակը։ Ես այս բոլորը, որ ասում եմ, սա գալիս է հաստատելու այն միտքը, որ խաղաղություն պետք է հասնել ստիպելով, հասկանում եք, որ իրենք ծնկաչոք գան մեզնից խաղաղություն խնդրեն, մենք կամ տանք, կամ չտանք։ Հիմա ինձ ասում են, բա որ նրանք սան են, բա նրանք ոչ մի բան չեն կարող անել, նախ Թուրքիան մեզ չի խփի, հիմա տեսեք, որ ռմբակոծում են այս ամբողջը, Դավիթ Բեկ, այնտեղ Սյունիք, ինչի համար են դա անում։ Նրանք անում են նրա համար, որ Հայաստանը մտնի ռազմական բախումների մեջ, հա, Թուրքիան այս կողմից գա Հայաստանին հարվածի, Ռուսաստանը իր հետին, եւ սա կստացվի համաշխարհային պատերազմ, հրդե։ Այսպիսի խնդիրներ կա, դրա համար պետք է անել այն, ինչ որ շատ մեծ աղմուկ չի բարձրացնում, բայց տալիս է արդյունքներ։ Այդ իմ ասածը բոլորը ես այդ ուղղությամբ եմ այդ մտքերը զարգացնում, եւ վերջին հաշվով, գիտեք, երբ որ ասում են Կարթագենը պետք է կործանվի, ես ասում եմ, որ Ադրբեջանը պետք է կործանվի, եւ այդ հնարավորությունները կա հաղթանակից հետո։ Մենք պետք է հասնենք մի ուրեմն գետի, որ փլուզվի այդ պետությունը ներսից, եւ այդ բոլոր նախադրյալները կան, ես նկատի ունեմ այնտեղ ազգային փոքրամասնությունները, Թալիշները եւ այլն եւ այլն։ Եվ հիմա դեռ այսօր Մոսկվայում այն իլյուզիաները կան, որ Ադրբեջանը չկործեն։ Ադրբեջանը վաղուց կորած է Ռուսաստանի համար, հավատացեք ինձ,
Դա բացարձակապես Ռուսաստանի նկատմամբ որևէ, այսպես ասած, ոչ համակրանք ունի այսօրվա ռազմական գործողությունների մեջ, ոչ էլ կուզենա նրա հետ շարունակել, որովհետև, տեսեք, Թուրքիան փաստորեն եկել եւ ամբողջովին օկուպացրել է Ադրբեջանը։ Բոլոր ուրեմն ստրուկտուրաներով, բոլոր կառույցներով եւ մասնավորապես ռազմական։ Բայց նրա հետևում կանգնած է Անգլիան։ Անգլիան է ինստիտուցիոնալ առումով կառավարում ամբողջ ադրբեջանական համակարգը, հա, ամբողջովին։ Իսկ ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանում փաստորեն ոչ միայն ռուսերն են, այլև ՆԱՏՕ-ի ներկայացուցիչությունն է, չէ՞, կետը ՆԱՏՕ-ն է։ Հիմա միթե Մոսկվան կարող է համդուրժել այն, ինչի դեմ 50 տարի պայքարել է, ես չեմ կարծում։ Մենք պետք է կարողանանք լավ բացատրել այս բոլորը Մոսկվային, հասկացնել մատների վրա եւ ամեն ձեւ, չնայած շատ լավ հասկանում են։ Հա, եւ վերջին հաշվով կա այստեղ նաեւ ահաբեկիչների հարցը։ Ահաբեկիչները, դա պիտի գա մի պահ, որ բոլորը համախմբվեն, որպեսզի կարողանան դրանց դեմ պայքարել։ Մանավանդ բոլոր պետությունները, որպես կանոն, ունեն վարձկանների դեմ կոնվենցիա, միջազգային պայմանագիր, ՄԱԿ-ի կողմից հաստատված։ Այնպես որ եթե Ռուսաստանը 5 տարի առաջ փաստորեն Սիրիա մտավ հիմնականում արգելելու համար ահաբեկիչների ներթափանցումը Ռուսաստանի տարածք, հիմա իրենց ոտով եկել են 80 կիլոմետրի վրա Ռուսաստանի սահմանից տեղադրվել են, հա, եւ տեսեք, շատ մեծ վտանգ է սա ներկայացնում, որովհետեւ գիտեք վերջերս ինչ են անում ադրբեջանցիները, տալիս են ադրբեջանական անձնագիր ահաբեկիչներին Սիրիայից եկած, իսկ Ռուսաստանի եւ Ադրբեջանի մեջ, որքան ինձ հայտնի է, վիզային ռեժիմ չկա։ Եթե վաղը նրանք հայտնվեն Մոսկվայի Նորդ Օստի նման կազմակերպեն, այդտեղ հասկանում եք արյան հեղը, արյան, այսպես ասած, հեղեղ ստեղծել, ո՞ւ է պատասխան տալու դրա համար։ Արդեն Խաբարովսկում բանը դեպքեր կարողանալ էին։ Շատ ակտուալ թեմայով ենք զրուցում։ Պարոն Նավասարդյան, 3 անգամ կողմերը կարծես հասել էին հրադադարի պայմանավորվածության, բայց 3 անգամ էլ խախտվեց։ Կարող ենք ասել, որ այստեղ թուրքական գործոններ, եթե այն չլիներ, արդեն Միանշանակ, Թուրքիան չի ուզում, որպեսզի կրակը դադարեցվի։ Սկզբից ինչ էր, տեսեք, ես արդեն ասեցի, նրանք հաշվել էին 10 մի քանի ժամվա ընթացքում, չգիտեմ դա 48 ժամվա թե ինչ, ուրեմն ամբողջ Արցախը գրավել, դա չեղավ։ Հիմա այնպիսի մի իրավիճակ է ստեղծված, որ պատերազմական գործողությունը, եթե նրանք կանգնեցրին իրենց կողմից, նշանակում է պետք է վերջ դրվի այստեղ և կետ դրվի, հա։ Իսկ դա նրանց ձեռք չի տալիս, որովհետև նրանք ունեն, ես նորից եմ ասում, իրենց ծրագրերը, նրանք ուզում են շարունակել ելնելով մի քանի նկատառումներից, որոնցից մեկը, դա ես նորից եմ գրկում, պանթյուրքիստական քաղաքականության ծրագրերն են, սցենարն է դա, մյուսը Թուրքիան մտել է այստեղ երկարատև եւ մնալու եւ դուրս չգալու նկարտումներով, հա, եւ եթե գիտեք, նա Ռուսաստանն ասում է, եկեք միասին մենք այստեղ այս հարցը լուծենք, այսինքն նա ձգտում է դառնալ խնդիրը կարգավորող մի օղակ, որի ներկայությունն այստեղ պարտադիր է։ Այդ առումով ճիշտն ասած մի հարց ունեի։ Հիմա շատ է խոսվում, որ Մինսկի խումբը չարդարացրեց իրեն եւ արդյունավետ չի։ Կա դրան ալտերնատիվ եւ ինչքանով է դա մեզ համար ընդունելի, թե դա ավելի շատ ինչ որ թուրքական ցանկությունն է փոխել այդ ֆորմատը եւ մտնել այդ ծառայի դա էլ կա, մի առաջինն էլ կա, երկրորդն էլ կա, տեսեք, թուրքերը ճիշտ են իհարկե եւ ադրբեջանցիները են ճիշտ։ 30 տարվա մեջ նրանք չկարողացան արդյունավետ, թե ինչու չկարողացան, ց արդեն հարցի մյուս կողմ։ Բայց մեզ ձեռնտու է, որ փոխվի ֆորմատը, թե պետք է փոխվի։ Դա ձեռնտու չի, որովհետև Թուրքիայի ամբողջ վարտագույն երազանքն է մտնել այդ գործընթացի մեջ,
Նա ասում է, ինչու ես չեմ կարող ունել։ Տեսեք, սկսած 90-ական թվականներից ես լավ գիտեմ այդ ամբողջ նախապատմությունը, որտեղ առաջին ներկայացուցիչն եմ եղել Հայաստանի ԻՀԿ-ում, Վիեննայում, հա։ Նրանք անընդհատ ուզում էին դա, եւ հետաքրիր նաեւ որ Իրանն էլ նույնպես այդ ցանկությունն ունի, այլ ասում ինչու համար ես մեծ դերություն եմ եւ այստեղ չեմ մասնակցում։ Միջանից 92 թվականի մարտ ամսին ես Թեհրանում ստորագրել եմ Վիլայեթիի հետ, այն ժամանակ ինք արտաքին գործերի նախարարներ եւ Ադրբեջանի դեսպանի հետ արտաքին գործերի նախարարի մոռացել եմ ազգանը չեմ հիշում։ Եվ մենք ստորագրեցինք մի պայմանագիր, որը նախատեսում էր Իրանի միջնորդական գործունեությունը կրակի դադարեցման ուղղությամբ, նրա այդ հանդես էր եկել այդ ուրեմն նախաձեռնությամբ։ Այդ օրը մերոնք Շուշին գրավեցին, հա, եւ դա այսպես ասած իջիկ դարձավ։ Հիմա շարունակում է այդ գիծը, փորձում է վարձասել մի քանի անգամ, որքան ինձ հայտնի է, Թեհրանը ցանկացել է մտնել այդ բանի մեջ։ Թեհրանի մասնակցությունը, օրինակ, ես չեմ կարծում, որ մեզ վնասակար կարող է լինել եւ մեր շահերին չհամընկնել, բայց երբ որ նա վերջերս հայտարարեց, որ Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան այդ երիակը, դա բացարձակապես մեզ համար ընդունելի չէ։ Թուրքիայի որևէ ձեւի մասնակցությունը, որևէ չափով, դա բացարձակապես հակահայկական գիծ է եւ մենք երբեք չենք կնա դրան։ Պարոն Նավասարդյան, նաեւ շատ է խոսվում խաղաղարար զորքերի, հա, այս տարածաշրջան որ մցնելը դա կկանգնացնի ռազմական գործողությունները, ինչքանով է դա օպտիմալ տարբերակ եւ առաջ եւ շատ է խոսվում ռուսական, հա, խաղաղարար զորքերի մասին, ամերիկան նույնիսկ առաջարկել էր սկանդինավյան զորքեր խաղաղարար, բայց արդյոք դա լուծում է։ Տեսեք, դա բավական նուրբ հարց է, խաղաղարար զորքերի տեղադրումը։ Անձամբ ես, սա իմ կարծիքն է, ես կարծում եմ, որ դա օգտակար չէ։ Օգտակար չէ, նույնիսկ տեսեք, վերցնենք տարբերակներ, հա, թող լինի դա ռուսական։ Ռուսական զինված ուժերը մտան, չէ, այստեղ, եւ նախ Ադրբեջանը դա դրա համար միահավոր բան կլինի, հարված կլինի, եւ թուրքերը չեն ուզի։ Բայց եթե նրանք գալու են եւ այս 134 կիլոմետրանոց սահմանը պետք է պահեն, հիմա այնտեղ ուրեմն մեր արցախյան զորքերն են, միս կողմ Իրանն է։ Հիմա եթե նրանք տեղակայվեն այստեղ, դա սա ինչով կարող է վերջանալ։ Ուշ թե շուտ նրանք պետք է դուրս գան մեկը, խաղարը, ուժերը հավիտենական չեն լինում։ Եվ այդ ժամանակ թուրքերը կմտնեն այդտեղ, վակուում չի լինում քաղաքականության մեջ, հասկանում եք։ Եվ սա եւ Ռուսաստանի, եւ Հայաստանի շահերին դեմ է։ Ինչ վերաբերում է այլ տիպի, այնտեղ խառը ասենք, ես տեսել եմ Լիբանանում, տեսել եմ, թե ինչ է դա Իրանից ներկայացնում, երբ որ խաղաղապահ ուժեր են այնտեղ, չգիտեմ, Աֆրիկա, Ավստրալիա, ով ասեք կա, նույնը նաեւ Կիպրոսում եմ ես տեսել։ Բացարձակապես ոչինչ չեն անելու։ Ինչ այդ սկանդինավյան վիկինգները պետք է գան այստեղ կռվեն։ Եվ սա վերջին հաշվով Եվրոպա էլ չէ, այստեղ մյուս կողմից անմիջապես կսկսի ռազմական գործողություններ եւ նրանց սպանել, նրանք մեծ մասնագետներ են։ Բայց այստեղ Ամերիկան հետաքրիր բան առաջ քաշեց, որ փաստորեն չեղյալ է դարձնում այդ գաղափարը ընդհանրապես, անկախ ռուսական, անկախ խառը այնտեղ։ Նրանք հայտարարում են հետեւյալը, որ պետք է խաղարար ուժերը, եթե լինեն, պետք է լինեն այն երկրների ներկայացուցիչները, որոնք տարածաշրջանային չեն։ Հենց դրա համար էլ նրանք սկանդինավցիներին են առաջարկում։ Եվ սա պետք է ունենա անպայման միավորած ազգերի կազմակերպության մանդատը, որը շատ բարդ հարց է սա, եւ ես կարծում եմ քնեց այդ հարցը մոտ ժամանակներս։ Ամեն դեպքում դա ինչ-որ ժամանակավոր լուծում կլիներ եւ հետագայում նորից ռազմական գործողությունների կունենային։ Իսկ Արցախի ճանաչման հարցը միջազգային
հանրության կողմից տեսնում ենք, որ տարբեր տարածաշրջաններ, քաղաքներ ճանաչում են Արցախը, երկրներ դեռ չեն ճանաչել, բայց ինչի Հայաստանը այս պահին չի ճանաչում, ինչքանով ճիշտ կլիներ, առաջ ասում էին, որ եթե ճանաչեր բանակցային պրոցեսը արդեն ոնց որ այսքան տարիների ընթացքում ինչին հասել էինք, ոնց որ դա արդեն կխաթարվի, բայց այս պահին հա, չկա այլևս բանակցային. Ճիշտ չէ լինի ճանաչել։ Ճիշտ կլիներ։ Ես կարծում եմ, որ ամիջապես պետք է ճանաչել, միացնել Հայաստանին, գոնե այսօր այդ կարգավիճակով, ես ճիշտ ասած, մինչև այս պատերազմական գործողությունները մի ուրիշ պարադիգմա կար, ես դրա կողմնակից էի, որի առաջարկը գալիս է շատ խելոք քաղաքագետների, ռազմական մասնագետների կողմից եւ Արցախից է գալիս, ստեղծել ֆեդերացիա։ Հայ Հայաստան եւ ուրեմն Արցախ ֆեդերացիա հավասար սուբյեկտների միջև, հա։ Հիմա ժամանակը այնպեսի այնքան սուղ է, որ երևի նման բաները դա ժամանակատար բան է, ժամանակ է պետք։ Իմ կարծիքով հիմա պետք է ամիջապես ճանաչել, միացնել Հայաստանին, հա, դառնալ մի ընդհանուր քաղաքական միավոր, հա, եւ դրանից հետո այնտեղ թե ով կճանաչի, ով չճանաչի, բայց այդ դեպքում Հայաստանը հնարավորություն կունենա պաշտոնական մտնել ռազմական գործողությունների մեջ, որ արդեն մենք մասնակցում ենք, բայց դա կլինի պաշտոնականը, եւ ես կարծում եմ, որ սա ճիշտ կլինի։ Իսկ ինչ վերաբերում է, եթե նրան ճանաչեն որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, գիտեք, դուք երևի կհիշեք 90-ական թվականների, երբ որ այս շարժումը սկսվեց, այնտեղից ձև էր առաջինը միացման հարցներ, չստացվեց, չգիտեմ ինչի ում թեթև ձեռքով, հետո ուրեմն ընտրվեց ճանաչելու միջազգային իրավունքի որպես սուբյեկտ, բայց նման գործ անելու համար պետք է շատ համառ եւ երկարատև աշխատել, որտեւ եթե մենք ճանաչենք նրան մինչեւ այս, եթե ճանաչենք միջազգային իրավունքի սուբյեկտ, ով պետք է ճանաչեր մեզից բացի, իսկ սա ինքը պրոսը ձեզ օրինակ, այնտեղ Կոսովայի հարցը կա, կարող եք դուք ասել, բայց Կոսովան դա քաղաքական երևույթ է, եւ դա արեցին ամերիկացիները եւ ՆԱՏՕ-ն Եջուկս Ռուսաստանի։ Այնպես որ հիմա այսօրվա դրությամբ դա պետք է տարիներով աշխատել դրա վրա, որ մեզ բարեկամ երկրներ, հիմա ինչպես առանձին քաղաքներ ճանաչում են, չէ՞, որ այդ երկրները ամիջապես ճանաչեն։ Աստված տա, որ մե հայտարարեն անկախություն եւ այնտեղ Ամերիկան ճանաչի, Ֆրանսիան ճանաչի, դրանով հարցը կլուծվի իհարկե, բայց ես կասկածում եմ, դա բավական բարդ հարց է, դրա համար ճանաչի Հայաստանը, միանան, դառնան մի պետականություն եւ ամենակարևորը ստորագրեն այն, ուրեմն պայմանագիրը, որ չստորագրվեց, ես նկատի ունեմ ռազմաքաղաքական պայմանագիր երկու, ուրեմն միավորների Հայաստանի եւ Արցախի մեջ, որ 2016 թվականին Սերժ Սարգսյանը խոստացավ եւ չստորագրեց։ Այնպես որ բայց այդ հարցը անպայմանորեն պետք է լինի առաջի պլանի վրա։ Նաև դուք ձեր հարցազրույցներից մեկում նաև Ղրիմի խնդրի հետ զուգահեռ եք անցկացրել, հա, ինչքանով է նման Արցախի հարցը եւ Ղրիմի հարցը։ Թե ես դա այդ բանով չեմ, ինչ արել, Արցախի հարցը բոլորովին առանձին հարց է, գիտեք, Սարվի, տեսեք, որ ամերիկացիները ասին Կոսովոյան, եթե լինի շատ լավ, բայց ես կասկածում եմ, որովհետև այստեղ այնքան աշխարհակաղակական շահեր են խառնված, դրա համար ես ասում եմ, հեշտ չեն գնա, հետո եթե թուրքերի ողնաշար այստեղ չջարդվի, կարծես թե դրան է գնում, հա, հարցը տեղի չի շարժվի, այնպես որ ես չէի համաձայն որևէ մի այլ ճանաչված պետության հետ, ամեն բան իր ճակատագիրն ունի, ամեն պետություն, այնպես որ ես կարծում եմ ճիշտը դա է, ինչպես դուք ասացիք, ճանաչել միանալ ամիջապես, հա, եւ հանդես գալ միացյալ ճակատ։
Իսկ աշխարհակաղակական զարգացումների տեսանկյունից ինչ կարող ենք սպասել մոտակա ժամանակաշրջանում կապված այն հարցի հետ, որ շատ փորձագետներ, որոշ փորձագետներ նշում էին, որ դա կապված ամերիկյան նոր նախագահից, թե ով կտրվի, դրանից կախված արդեն համապատասխան զարգացումներ կլինեն։ Դժվար է ասել նախ, թե ով ընտրելուց ով ինչ դիրքորոշում կունենա, հա՞։ Սա մեկ, ես չեմ կարծում, որ Բայդենը, որի մասին այդ կան խոսում են, վաղը նա կվերցնի և հայանպաս որոշումներ կկայացնի, կամ Թրամպը իր էքսցենտրիկ բնավորությամբ կարող է պատահել հանկարծ ինչ-որ մեզ հայանպաստ մի բանանի, չնայած նա բավական շահեր ունի և Թուրքիայի հետ, և Ադրբեջանի հետ կապված, նույնիսկ անձնական շահեր կա, բայց ես նորից եմ կկրում, այնպիսի անձնավորություն է, որ կարող է հանկարծ նման զիգզագային դիրքորոշում գրավել, այնպես որ փոփոխություններ սպասել Միացյալ Նահանգներից գոնե այսօրվա կանխատեսումների շրջանակներում ես չէի համարձակվի անել։ Աշխարհակաղակական առումով, եթե մենք խոսելու լինենք, ապա այստեղ տեղի է ունենում, եթե մի փոքր ավելի տեսական վերլուծության ճանապարհով գնանք, տեղի ունենում քաղաքակրթական և արժեքային համակարգի և ուրեմն բարբարոսական, այսպես ասած, ես նկատի ունեմ ջիհադիստների, նկատի ունեմ նույն Թուրքիայի, որտեղ ես չեմ տարբերում, լուրջ բախում է տեղի ունենում աշխարհակաղակական խնդիրների լուծման ուղղությամբ, և այստեղ կարծես թե ձևավորվում է նոր աշխարհակարգ, թե ինչ ճանապարհով կգնա։ Դրա համար Հայաստանը փաստորեն որքան էլ ուզեցին դա պահել Արցախ և Ադրբեջան բախման շրջանակներում, դուրս եկավ։ Սա դարել է միջազգային հարց, դարել է աշխարհակաղակական հարց, որտեղ արդեն ասեցինք, թե ինչպիսի պետություններ են խառնված և ինչ շահեր են այստեղ խաչաձևվում։ Հիմա Հայաստանի խնդիրը բավական բարդ է այն առումով, որ մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվել։ Նախ մեր այսպես դաշնակցային խնդիրներ այստեղ շատ կարևոր են, տեսեք, փաստորեն այսօր ՀԱՊԿ-ը լրիվ ցույց տվեց իր իսկական դեմքը, մենք որ միշտ, համենայնդեպս ես միշտ ասել եմ, որ բացարձակապես նրանց վրա չի կարելի է հույս դնել, որովհետև դրանցից մեկը, որը ուրեմն Բելարուսիան է, Պոլոնեզը է վաճառում, արտադրում և վաճառում Ադրբեջանին, որով խփում են մեզ փաստորեն, հա՞, կամ այնտեղ Ղազախստանը, որ բացարձակապես մտածել անգամ չի ուզում, կամ Կիրգիզիան հիմա, որ օբյեկտիվ գոնե դիրքորոշում գրավի, նա միաժամանակ Ադրբեջանի և թրկական աշխարհի կողքին։ Այնպես որ դա ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ը փակվեց, ՀԱՊԿ-ի հարցը։ Այստեղ մնում է Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, ես կարծում եմ, որ դա պետք է լինի այն հիմնական գրվանը, որի վրա մենք պետք է զարգացնենք մեր արտաքին քաղաքականությունը, այսինքն մի քայլ մենք եթե չգնանք այն ճանապարով, որ Ռուսաստանը հեռանա մեզնից հանկարծ, դա կլինի կատաստրոֆա Հայաստանի համար, ես լրիվ համոզված եմ, և Ռուսաստանի համար դա կլինի կորցնել իր հարավային ֆլանգը, լավ հասկանում են Մոսկվայում, չնայած գիտեք այնտեղ որոշ հարցեր հիմա մի փոքր դանդաղ են գնում, այնտեղ ադրբեջանական արդեն ասեցի գործոնը կա, այնտեղ 2 միլիոնանոց ադրբեջանական համայնք կա, և վերջին հաշվով գաղտնիք չէ, որ ռուսական քաղաքական իստեբլիշմենտում կան մարդիկ, մասնավորապես չինովնիկներ, միջին, այսպես ասած, միջին շարքի, որոնք պաշտպանում են Ադրբեջանի և Թուրքիային։ Հետո մի ուրիշ հետաքրքիր բան է հիմա առաջացել, բոլորովին վերջերս կա Կարագանով, այդպիսի Սերգեյ Կարագանով, հայտնի քաղաքական ուրեմն գործիչ է, Միջալյոց հայ է, Ախալցխայի հայ է, դե բոլոր լավ և վատ բաները հայերից են, չէ՞, միստ դուրս գալիս։ Սա բոլորովին վերջերս մի ուրեմն սկզբունք առաջ քաշեց, որը անվանում են, ինքն է անվանում նեո կամ նոր
իզոլյացիա։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այս կորոնավիրուսի պայմաններում միջայլոց այդ միտումը կա շատ պետությունների մոտ, էգոցենտրիզմ է զարգանում, չէ՞։ Ամեն մեկը իր համար։ Դա շատ հիմա այսպես ասած մոդայիկ դարձած քաղաքական ուղղվածություն է, որը նաև նշանակում է բացարձակապես հեռու մնալ ուրեմն գլոբալիզացիայի, խորքային գլոբալիզացիայի եւ ինտեգրացիոն քաղաքական գործառույթներից։ Հիմա եթե դա, օրինակ, հանգարց Ռուսաստանում գլուխ բարձացնի, այնտեղ էլ կան մարդիկ, որոնք ասում են, մեր ինչին է պետք Կովկասը, մեր ինչին է պետք, չգիտեմ, այնտեղ Կիրգիզիան, մենք ամեն մեկը մեր համար։ Բայց ես չեմ կարծում, որ դա լայն տարածում գտնի եւ դառնա ռուսական արտաքին քաղաքականության ուղղվածություններից մեկը։ Բայց ես ուզում եմ ասեմ, հիմա այնպիսի բան է կատարվում աշխարհում, որ այն ինչ որ երեք սովորական էր, այն ինչ որ երեք հնարավոր էր, այսօր դառնում է բոլորովին այլ երևույթ։ Բացի ամեն ինչից, իհարկե, քանի որ մենք խոսում ենք Հայաստանի ապագա քաղաքական վարքագծի վերաբերյալ, իմ կարծիքով մենք պետք է գնանք բազմավեկտոր քաղաքականության իրագործման ճանապարհով, այսինքն միանանք այն երկրներին եւ այն պետությունների քաղաքական գործընթացներին, որոնք նախ առաջ երթին Թուրքիայի դեմ են, գիտեք, այդպեսի բլոկ է ստեղծվում հիմա բանում միջերկրական ծովի հարավային ավազանում, Հունաստան, այնտեղ Կիպրոս եւ այլն։ Բացի դրանից հարաբերություններ զարգացնել եւ փորձել օգտագործել մեր պետական շահերի համար այնպիսի երկրների հետ, ինչպիսի օրինակ Հնդկաստանն է։ Հիմա տեսեք, այնտեղ Պակիստանը, եթե կռվում է, հաստորեն մեր դեմ։ Հնդկաստանը, գիտեք, Պակիստանի հետ ինչպիսի հարաբերություններ ունի։ Ինչու՞ դրանից չօգտվել։ Սա ըստ էության անում են մեր դիվանագետները, զբաղվում են, ես չգիտեմ։ Վերջին հաշվով Չինաստանի գործոնը կա այստեղ, որ անպայմանորեն պետք է մենք կարողանանք ակտիվացնել։ Եվ Իրանը, Իրանի հետ մենք բացարձակապես իրավունք չունենք հարաբերությունները խզելու, բայց այսօր բավական այդպիսի պահեր կան, որի վրա պետք է լուր ուշադրություն դարձնել, որտեղ Իրանում պաշտոնապես Լեռնային Ղարաբաղը համարվում է գրաված տարածք եւ առաջին իրենց արտաքին գործերի փոխնախարարը, որ եկավ, արեց հայտարարություններ, որ մենք բացարձակապես չպետք է դա ընդունենք, ինչ է նշանակում օկուպացված։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ ձոր շրջանները մեր տարածքներն են։ Մենք մի անգամ սխալ մի բան ասեցինք Վարդան Ոսկանյանի թեթև ձեռքով, occupied territory, եւ վերջացավ։ Ամբողջ աշխարհն ասում է, որ դա օկուպացված տարածքներ են, դա մեր հողերն են։ Ընդհակառակ այնտեղից ավելի ներքև կան հողեր, որոնք մերն են։ Ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել ենք դիվանագետ, արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Արման Նավասարդյանին։